Իրական սերը երբեք չի վերջանում։ Այսպես է ասում Պողոս Առաքյալը Կորինթացիներին ուղված իր առաջին նամակի 13-րդ գլխի 8-րդ համարում։ Իրական սերը երբեք չի վերջանում։ Այն ավելի է քաղցրանում, երբ մարդիկ Աստուծով համբերում են ու դիմանում։ Սիրելի բարեկամներ, ողջույն ձեզ։ Այս նկարի մեջ Վաղիկ պապին ու Օֆիկ տատին են, կնոջս պապիկն ու տատիկը։ Իրենք 80-նանց մարդիկ են։ Վաղիկ պապին պատերազմ է գնացել, կռվել, հայրենիքը պաշտպանել ու ազատագրել ֆաշիզմից։ Հետո վերադարձել է տուն տեղ դրել, երեխաներ մեծացնել, թոռներ պսակել։ Հիմա հասել են խորհուրդ ծերության։ Մի շաբաթ առաջ տատիկի առողջությունը կտրուկ վատացավ ու հիվանդանոց տարան։ Դժվար վիճակ էր։ Պապիկին որ տեսնեի, կես բուռ էր դարձել։ Ասում էր, ովոս էլ երևի չգա այնտեղից, ու շատ էր տխրել։ Բայց Աստուծո ողորմությամբ Օֆիկ տատին երեկ դուրս գրվեց հիվանդանոցից ու եկավ տան նապակին վելու։ Պապիկը շատ-շատ էր ուրախացել։ Այսպես է խնամում իր կնոջն այդ տարիքում, ինչպես տեսնում եք այս պատկերում։ Թորներից մեկը զգալով պապի պահի մեծությունը նկարեց ու այս նկարն էլ մեզ ուղարկեց։ Սիրելի բարեկամներ, ինչ տարիքում էլ լինեք, սիրեք ձեր ամուսնուն կամ կնոջը։ Ձեր սեփական անձի մասին մի մտածեք, ձեր եսը մի փնտրեք, իրար մի վիրավորեք, եթե պատահի էլ ոչինչ, կուլ տվեք, կանցնի, դժվարություններին դիմացեք, նեղություններին համբերեք, ու այս ամենը Քրիստոսով։ Եթե դժվարությանը դիմանում եք, մտածեք, որ Քրիստոսի համար եք դիմանում, եթե նեղությանը համբերում եք ու սպասում եք, համարեք, որ Քրիստոսին եք սպասում։ Ընտանեկան կյանքում իմացեք, Քրիստոսին եք սպասում, իմացեք Քրիստոսի համար եք համբերում։ Այսպես ծերանալը շնորհալի բան է։ Ճշմարիտ սերը երբեք չի վերջանում։ Եկեք բոլորս իրար միշտ սիրենք, իրար պինդ բռնենք, որովհետև ժամանակը անցնում է շատ արագ և օրերը չար են։ Մենք պինդ բռնենք Քրիստոսից ու Քրիստոսով միշտ այսպես սիրենք իրար։ Այսպես ծերանալը շնորհալի բան է։ Աստված ձեզ օրհնի ու բարի օր։ Եթե այս պատկերն ու պատմությունը ձեզ տպավորեցին կամ հուզեցին, դուք էլ կիսեք ձեր ընկերների հետ, պատմեք իրենց այսպիսի սիրո մասին։ Եվ եթե կամենաք, բաժանորդագրվեք այս ալիքին, որպեսզի տեղեկացվեք առաջիկա նմանատիպ զրույցների մասին։ Բարի օր բոլորիդ։